դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարցամարութը Հայաստանի Հանրապետության կառավարության 2012 թվականի դեկտեմբերի 27-ի 16-91 նորոշման մեջ լրացումներ կատարելու մասին կառավարության որոշման նախագիծ, ձեկուցող արտադրության նախարար Արտակ Զեյնալյան, խնդրեմ պան Զեյնալյան։ Մեծարգով վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի ներկաներ, ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության կառավարության 2012 թվականի դեկտեմբերի 27-ի համար 1691 որոշման մեջ լրացումներ կատարելու մասին կառավարության որոշման նախագծի հիմնավորումները։ Այս նախագծի մշակումը բխում է ինչպես դատական օրենսգիր սահմանադրական օրենքից, այնպես էլ սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքից։ Այս սահմանադրական օրենքներն ամրագրում են դատավորի պետական միջոցների հաշվին առողջության ապահովագրության իրավունքը և սահմանում են, որ դատավորն օգտվում է նաև հանրային ծառայողի համար սահմանված սոցիալական երաշխիքներից։ Առաջարկվող նախագծի նպատակն է երաշխավորել դատավորի բնականոն գործունեությունը և ապահովել դատավորի գործունեության սոցիալական երաշխիքները։ Սրանք սահմանադրական սկզբունքներ են, միջազգայինորեն ընդունված և նաև միջազգայինորեն ստանձնած պարտավորություններ են, ընդ որում դատավորների համար նման երաշխիքների վերաբերյալ կարգավորումները օրենսդրությամբ մինչև այս պահը ամրագրված չեն եղել։ Անկախ դատական համակարգի գոյության կարևոր նպատակներից նախապայմաններից է դատավորի ոչ միայն նյութական, այլև սոցիալական անկախության ուղղված երաշխիքների ամրապնդումը և դրանց իրագործումը։ Ըստ էության, դատավորի և դատական իշխանության անկախության երաշխիք են հանդիսանում, ի թիվս այլնի նյութական և սոցիալական անկախության երաշխիքները։ Նախագծով նախատեսվում է դատավորներին, այդ թվում սահմանադրական դատանի անդամներին, դատավորներին և ազգային ժողովի կոմիտեից ընտրված բարձրագույն դատական խորհրդի անդամներին ներառել սոցիալական փաթեթների շահառուների շրջանակներում։ Նշվածի ընդունման արդյունքում դատավորները կօգտվեն սոցիալական փաթեթի մեջ ներառված հետևյալ ծառայություններից՝ հանգստի ապահովում Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում, հիպոթեքային վարկերի ամսական վճարի մարում, ուսման վճար, սոցփաթեթի շահառուի առողջության ապահովագրության լրացուցիչ ծառայությունների նվազագույն փաթեթի և սոցփաթեթի շահառուների ընտանիքի անդամների առողջության ապահովագրության նվազագույն բազային փաթեթի ձեռքբերում, իլերումն վերը նշված ծառայությունների սոցիալական փաթեթի գումարները կարող են օգտագործվել օրենսդրությամբ սահմանված կարգով տրամադրված վարկային գծի մարման նպատակով։ Այսքանը առաջարկում եմ հաստատել։ Շնորհակալություն, հարցեր։ Համեցեք անջանջուս։ Շնորհակալ եմ։ Սա ուղղակի ավելի շատ ոչ թե հարց է, այլ արձանագրում է, որ նշանակում է հետևյալը, որ մենք ընթացիկ լրացուցիչ պարտավորություն ենք վերցնում առանձին խմբի համար, այսինքն միասնական մոտեցումներ չկան, կա ուղղակի սենց ընդհատ դիսկրետ որոշումներ, այս դեպքում առանձնացված է շահառուների մի խումբ, հաջորդ օրը կարող է առանձնացվել մեկ այլ խումբ, այսինքն սոցիալական փաթեթը ոչ թե միասնական տրամաբանությունն է իր ամեջ պարունակում, այլ այստեղ իհարկե այդ հիմնավորումները չեմ ուզում քննարկել կամ առավելևս վիճարկել, թե դրանք այդպես պահանջ որպես կարելի է դիտարկել օրենքից բխող թե ոչ, սա ավելի շատ նպատակարմարության դաշտում որոշման կայացում է, որտեվ սոցիալական երաշխիքների վերաբերյալ չեմ պատկերացնում, որ հնարավոր է ունենալ սահմանումներ, թե ինչ չափով պետք է լինեն այդ սոցիալական երաշխիքները, այսինքն այստեղ մենք ուղղակի նպատակարմարության դաշտում շահառուների մի խմբի համար լրացուցիչ սոցիալական երաշխիքներ ենք հաստատում այս որոշմամբ, որը ի դեպ նախատեսված չի առնվազն այս տարվա համար, լրացուցիչ ֆինանսական միջոցներ կպահանջի, բայց որոշումը կայացնելիս պետք է ուղղակի իմանանք, որ կայացվում է մեր ընկալմամբ նպատակարմարության դաշտում այս որոշումը։ Խնդրեմ, Տիկին Բաթ։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ տեղեկացնել, որ հունվարի 25-ին կառավարությունը ներկայացվել նաև նախագիծ, նույն նախագծ, որոշման փոփոխման նախագիծ, որով նախատեսվում է բոլոր բարձրաստիճան պաշտոնյաների, այսինքն ընդհանուր խմբի, ինչպես պարոն Ջանջուղազյանը նշեց, ոչ առանձին խմբերի սոցփաթեթների ապահովման առաջարկ, և այս առաջարկը արդեն կարող է քննարկվել, որովհետև այս պարագայում ընդհանուր առմամբ խոսքը գրեթե մոտավոր թիվ եմ ասում, որովհետև դա նախնական հաշվարկը 750 մարդու մասին է, որոնցից ընդամենը 220 4-ն են կարծեմ դատավորներ, այսինքն այս իմաստով մենք առաջարկում ենք համապարփակ նախագիծ, որը կվերաբերի բոլոր բարձրաստիճան պաշտոնյաներին, իսկ թե որքանով դա նպատակահարմար կլինի և թե
ինչ ֆինանսական բյուջեկը պահանջի, դա արդեն կքննարկենք այդ նախագծի շրջանակներում։ Մենք առաջարկում ենք միայն դատավորների հարցը չներառել, մենք մեր առաջարկը դիտարկում արել ենք, բայց դա չի ընդունվել արդարադատի կողմից։ Շնորհակալ եմ։ Բա ինչի համաձայնեցված չեն գործել ըստ անվանության մեջ։ Համաձայնեցված են, արգելի պարոն վարչապետ, այդտեղ մեր մոտեցումը հետևյալն է։ Սահմանադրական դատանի մասին օրենքը եւ դատական օրենսգիրքը տարբերակում են եւ կոնկրետ դատավորները եւ սահմանադրական դատանի դատավորները ու բարձագույն դատական խորհրդի անդամները պետք է ունենան սոցիալական երաշխիքներ եւ առանձնացված նրանց վերաբերյալ պետք է լինի նմանատիպ որոշում։ Մենք այդ խնդիրը տեսնում ենք այս կառավարության որոշման մեջ փոփոխություն կատարելով եւ պետք է դրանք առանձնացված լինեն մյուս բոլոր խմբերից։ Կարող են մյուս բոլոր խմբերը չունենալ, որովհետև սա դատարանի դատական իշխանության անկախության երաշխիքների բաղկացուցիչ մասը կազմում եւ սա արձանագրված է այդ օրենքներում ու պետք է ապահովի կառավարության որոշումով։ Դրանք սա ինքնին առանձին սոցիալական երաշխիքներ են, որոնք ապահովելու են դատարանի անկախությունը։ Սա կարելի ասել պատկերավոր ձևակերպված եւ նաեւ սահմանադրական դատանի որոշումով արձանագրված է, սա կարելի ասել բոլորի արդար դատաքննության իրավունքի բաղկացուցիչ մասն է, սա ոչ թե սոցիալական արտոնություն է առանձին խմբի, այլ սա մյուսների իրավունքի ապահովմանը ուղղված միջոցառումներ են եւ գործողություններ։ Շատ լավ, այլ հարցեր եւ առաջարկներ։ Համեցեք, պարոն Թորոս։ Պարոն վարչապետ, հարցի համատեքստում ձեր մի հանձնարարականով մենք էլի շրջան առել էինք բոլոր բարձրաստիճան պաշտոնյաների եւ ինքնավար պաշտոնյաների ընդգրկելու հարցը սոցփաթեթում, մոտարպես 5000 հոգում հասներ խոսքը, ու վերջի ձեր հանձնարարականով նման բան ենք ստացել, որ փորձենք բանակցել ապահովագրական ընկերությունները, որ նրանց կամավոր սկզբունքներով ներգրավենք նույն պայմաններով, այսինքն վերջի հանձնարարականը կառավարությունից եկած հենց այդպիսին է։ Մինչև այդ սոցապը առաջարկել էր ընդգրկել, ֆինանսների նախարարությունը առաջարկել էր ձեր ասած, այսինքն այդ վերջի հանձնարարականի տարբերակը, ու մենք հենց հիմա բանակցում ենք, որպեսզի այդ 5000 պաշտոնյաների համար կարողանանք ստանալ համաձայնություն ապահովագրական ընկերություններից կամավոր սկզբունքներ, այսինքն վճարենք մենք նույն պայմաններով, ինչ որ վճարումա պետությունը հիմա, բայց միայն բժշկական ապահովության մասով վստահ չեմ, որ համաձայնություն կստանան, քան որ էլի հատվածական լուծում է, բայց ամեն դեպքում նման process հիմա գնում է։ Շնորհակալություն։ Շատ լավ, դատավորների հետ կապված ընդհանրապես կարծում եմ մեր արդի ժամանակաշրջանի կարևոր թեմաներից մեկն է, թե ինչ ճանապարհներով մենք պետքա եւ ում համար սոցիալական երաշխիքներ ստեղծենք։ Պարոն Զենալյանը ճիշտ նշեց, որ այստեղ խնդիրը առնչվում է ոչ միայն դատավորներին եւ դատարաններին, այլեւ առնչվում է Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների անկախ դատական համակարգ ունենալու եւ անկախ դատական համակարգի ծառայություններից օգտվելու իրավունքին։ Մենք գիտենք, որ այսօր մեր դատական համակարգում կան պրոբլեմներ, եւ մենք գիտենք մեր կառավարության վերաբերմունքը դատական համակարգի անկախության նկատմամբ, եւ մենք կարծում ենք եւ համոզված ենք, որ մեր պետության զարգացման համար դատական համակարգի 100%-ով անկախությունը կարեւոր է։ Եվ ես այստեղ ինչքան էլ մենք բոլորս ունենանք վերապահումներ եւ նախկինում եւ գուցե նաեւ ընթացիկ շրջանի հետ կապված բազմաթիվ հարցեր կան, ես կարծում եմ, որ մենք պետք է այս ճանապարհով առաջ գնանք, որովհետեւ մենք սրանով լուծում ենք հարց կամ համենայն դեպս քայլ ենք անում հարց լուծելու ոչ միայն կոնկրետ դատավորների համար, այլ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների եւ պետության համար, որպեսզի պատկերավոր ասած, եթե մենք ուզում ենք դատական համակարգ ունենանք, պետք է հնարավոր պայմանները ստեղծենք, որպեսզի մեր դատավորները առնվազն օբյեկտիվորեն սրա նրա ձեռքին նայելու բան չունենան, այդպես ասած, մեծ անհրաժեշտություններ չունենան։ Այսինքն մի կողմից, այո, մենք պետք է շատ խստորեն պայքարենք կոռուպցիայի դեմ, շատ խստորեն պետք է պայքարենք ապօրինի որոշումների եւ կամայական որոշումների դեմ, բայց մյուս կողմից պետք է քայլեր ձեռնարկենք, որ այս ապօրինի որոշումների, այսպես ասած, ծակման սոցիալական բաղադրիչը հնարավորինս փոքրացնենք եւ հնարավորինս նեղացնենք։ Իհարկե, այս կարգի որոշումները պոպուլյար չեն,
եւ չեն կարող պոպուլյար լինել, բայց մյուս կողմից Պանթորոսյան, եթե ես չեմ սխալվում, այս տարի կայացրած մեր որոշումներով մենք ըստ էության սոցիալական փաթեթից կամ պետպատվերից օգտվող Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շրջանակը ընդլայնեցինք մոտավորապես 250,000 քաղաքացիներով։ Այսինքն նկատի ունեմ, իհարկե հարց կարող է հնչել, բայց չհասկացանք, բայց երկրում քաղաքացիների հարցերը լուծված են, որ հիմա անցնում ենք դատավորների հարցերն ենք լուծում։ Իհարկե ոչ, բայց կարծում եմ, որ երբ որ մենք քայլ ենք արել 250,000 քաղաքացիների այդ համակարգումը ընդգրկել, բալանսավորված եւ շատ խելամիտ քայլ է, ասենք օրինակ, քանի դատավոր կա մոտը 230 դատավորների, այսինքն քաղաքացիների հետ համեմատած 0.0 ինչ որ տոկոսը նույնպես ընդգրկել էս համակարգում։ Մենք վերջին շրջանում սա ամենակարևոր քննարկող թեմաներից էր եւ հասկանալիորեն ես պետական բարձրաստիճան պաշտոնյաների կողմից ստացվող վճարները, աշխատավարձերը, պարգեւա վճարները, ես մի անգամ ասել եմ արդեն, ուզում եմ եւս մեկ անգամ ընդգծել, որ ես այս ողջ քննարկումը շատ կարևոր եմ համարում, նախ կարևոր եմ համարում արձանագրել, որ մենք այսօր հասել ենք թափանցիկության պետական կառավարման համակարգի թափանցիկության մի աննախադեպ մակարդակի, եւ այդ թափանցիկության աննախադեպ մակարդակը մեզ հնարավորություն է տալիս բաց ուղիղ ազնիվ, բայց ոչ ափալ-թափալ եւ էմոցիոնալ քննարկում ունենալ, եւ ինչքան էլ պարոն Ջանջուղազյանի դիրքորոշումները ընկալելի են եւ հասկանալի, հասնել ճիշտ եւ բալանսավորված որոշումների այս տեսակետից, այո, կարող ենք պետական բյուջեի ծախսերի մասով պլանավորել, թե դա կոնկրետ երբանից պետք է ուժի մեջ մտնի, գուցե թե մենք ինչ-որ ժամանակահատված սահմանենք, բայց էլի եմ ասում, պետական կառավարման համակարգի գրավչությունը որակյալ աշխատուժի համար նաև պետք է բարձացվի, որովհետև այդ աշխատուժի որակից է կախված քաղաքացիների կյանքում տեղի ունեցող փոփոխությունների որակը, արագությունը եւ արդյունավետությունը։ Էլի եմ ասում, մենք կարող ենք այսօր բան անել, շատ համենայն դեպս ոչ մի կաշկանդվածություն քաղաքական առումով չունեն, կարող են գերանդին առնել ու ամբողջ պետական համակարգը աջ ձախ մի քայլ եւ հնձել բոլորին, բայց դրա արդյունքում կառաջանան հետևանքներ, որոնք տասնյակ տարիներով նույնիսկ ամենաէֆեկտիվ կառավարման դեպքում հնարավոր չի լինի հաղթահարել։ Ես ուզում եմ մենք սա շատ հստակ արձանագրենք, որովհետև պետական կառավարման համակարգը եւ պետությունը զգայուն է մարդու օրգանիզմի նման, եւ այնտեղ ոչ ճիշտ չախտորոշված բուժումներ նշանակելը կարող է բերել մահացու հետևանքների, եւ այդ բանը եւ այդ process-ը կարող է ազդել բոլորիս վրա, բայց մյուս կողմից ես ուզում եմ արձանագրել նաեւ, որ այս ամեն ինչը ընդհանրապես արդի քաղաքական շրջանը մեզնից յուրաքանչյուրի վրա դնում է առանձնահատուկ պատասխանատվություն, անկախ նրանից, թե պետական պաշտոնյաների, պետական կառավարման համակարգում ընդգրկված աշխատողների որ մասն է, այսպես ասած, ընդգրկված եղել հեղափոխական գործընթացների մեջ, ոչ որ մասնա կողմնակից եղել, որ մասնա հակառակորդ եղել, բայց այսօր Հայաստանի Հանրապետության կառավարության պետական կառավարման բոլոր մարմինների խնդիրն է, եւ այս խնդիրը պետք է հստակ գիտակցվի, գործել հեղափոխության բերած արժեքների տրամաբանության, Հայաստանի Հանրապետության օրենքների եւ սահմանադրության շրջանակներում։ Հեղափոխությունը, այլ եմ ասում, սա հոկտեմբերյան սոցիալիստական մեծ հեղափոխությունը չի, որտեղ հաղթողները պատերի տակ գնդակահարում ենք պարտվողներին, կամ այս պայմանական ասած բաժանում են սպիտակների եւ կարմիրների, մեր դեպքում սևերի եւ սպիտակների, եւ ըստ այդ մենք գործում, եւ ուզում եմ ասել, որ սա սիրո եւ համերաշխության հեղափոխությունն է, եւ յուրաքանչյուրը պետք է փոխվելու նոր արժեքային համակարգը որդեգրելու շանս պիտի ունենա, բայց ես կարծում եմ, որ
մենք բոլորս գիտենք, որ հակառակի շանսը գոյություն չունի եւ գոյություն չպիտի ունենա։ Այսինքն բոլորը ունեն շանս նոր արժեքներին եւ համակարգին ինտեգրվելու եւ այդ արժեքները որտեգրելու, բայց նախահեղափոխական արժեքները, հարաբերությունները շանս չունեն վերակենդանանալու։ Համենեն դեպս ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ դա համարում եմ իմ անձնական պարտավորությունը եւ այդ արժեքների վերակենդանացման ցանկացած փորձ կկասեցվի ամենախիստ ձևով, լինի դա ասֆալտի վրա պարկացնելով, թե լինի դա պատերին տալով, թե լինի դա որևէ այլ իհարկե օրինական միջոցներով։ Ես ուզում եմ, որ մենք սա բոլորս հստակ արձանագրենք։ Ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, եթե այլ հարցեր չկան, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունվում է։